n'est pas sorti, oh là là, Ivkovic n'est pas sorti, oh là là, et c'est le but Oganessian. Արարատի կազմում նա անցկացրեց 295 պաշտոնական հանդիպում, դարձավ ռեկորդային 113 գոլի հեղինակ և ընդգրկվեց Ֆեդոտովի ակումբ։ Խորեն Հովանիսյանը 5 անգամ ընդգրկվեց ԽՍՀՄ 33 լավագույն ֆուտբոլիստների ցուցակում։ 5 տարի խաղաց ԽՍՀՄ հավաքականում, բազմաթիվ տիտղոսների ու մեդալների արժանացած Հովանիսյանը Հայաստանի ֆուտբոլիստներից առաջինն էր, որ մասնակցեց 1982 թվականի աշխարհի առաջնության եզրափակիչ փուլին ու խփեց պատմական գոլը։ Սակայն այս ցուցանիշով չէ 20-րդ դարի լավագույն հայ ֆուտբոլիստ, այժմ նաև Մովսես Խորենացու մեդալը